एक उधर कर करना कि यार ये था आसमान के ये सब से मस्किन छे एक बार मस्किन नाट स्टिक नहीं फोर द गाल बस है बस है लोग के नर मामा मैं सब मान इस गाड़ी में तो बस हाली आज का छते इन दो मत आकर सब ओए मोस को ते բայց խաղողի ուտելու բամբեք, այսի ասեն կարելի էս մեկ ազի բուդի ձողիկը բերել, մենք կշտամ ենք սաղել։ Բայց խաղողի ուտելու բամբեք, Քյալամով, Քյալամա, գաղափքին։ Եկա խաղացին կարեմ, որը սա չի մտածել։ Ո՞նն է։ Այդ ճուղի մեծ աղբյուրն է։ Ա, չէ, ո՞նն է, աչի ձախ։ Նարեկ, եկեք, բեկանից մի բան քերեք։ Մեսի, ուրախից համա չեմ։ Մեսի։ Մեսի։ Այդ ղար բանք է։ Մեղածը։ Զենս մի հանի։ Զենս մի հանի։ Մտավ ինչ ստել բանկը։ Ամեն ինչ կա, արի։ Ո՞վ է բաշխա։ Կաշ։ Ո՞ն ձեն էքսիտ տո։ Այն հա բանը կա։ Այս կտատա։ Բրդանը վրենը։ Լավ չեմ աղջին ես սկսկեր։ Միատ է տերկու ատ բաժը։